Լեռու մարզային գրադարան մշակույթի նախարարի առաջին կանգառն է, ստանոթացավ աշխատանքային պայմաններին։ Գրադարանի տնօրեն Կայնե Հակոբյանը հյուրերին ուղեկցեց ընթերցասրահներ, գրապահոցներ ու համակարգչային ընթերցասրահ։ Նա տեղեկացրեց, որ գրադարանի շարունակաբար աճող գրքային ֆոնդը ներկայումս հասնում է 400,000-ի։ Էլեկտրոնային ընթերցասրահը շուտով կհամալրվի նորագույն համակարգիչներով։ Նախարար Միրյանը կիսվեց իշտ տպավորություններով հատկապես գրադարանի հնարավորությունների մասին գրքային ֆոնդի պահպանման պայմաններով։ Այդուհանդերձ նախարարը նշեց, որ գրադարանները պետք է քայլեն ժամանակի պահանջներին, համընթաց ընթերցողների սպասարկումն էլ ավելի բարելավվելու գործընթացում տեխնիկական ժամանակակից միջոցներից էլ ավելի արմատավորման վերաբերյալ քայլեր պետք է ձեռնարկվեն, և նորամուծություններից վախենալ էլ պետք չէ, հորդորեց նախարար Ամիրյանը։ Կարևոր է, որպեսզի նման գրադարանները, գրախանութները լինեն նաև ժամանցի հանգստի կենտրոններ։ Սա միակ տարբերակն է ամբողջ աշխարհում, մենք նոր բան չենք հորինում, միակ տարբերակն է ամբողջ աշխարհում, որ հնարավոր է դարձնում գրքի հետ շփումը պահել մարդու, ունենալ մարդու համար հանգստի և ժամանցի միջավայր, միևնույն ժամանակ գիրքը պահելով դոմինանտ։ Ես համոզված եմ, որ հրաշալի կոլեկտիվ է, շատ լավ ղեկավարություն, ես համոզված եմ, որ մեր համատեղ աշխատանքով և շփումներով մենք կարողանանք շատ արագ ուրվագծել մեր երազը և դարձնել այդ երազը հնարավոր։ Նախարարն ու մարզպետը հաջորդիվ եղան Դսեղում, այստեղ էլ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանի բակում կազմակերպված էր հանդիսություն նվիրված ամենայն հայոց բանաստեղծի Ծննդյան 147-ամյակին։ Միջոցառմանը ներկա էին նաև ԿՈԿԱՀ թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլճյանը, Լոռվաձոր Հայդնակցական միության նախագահ Սերգո Երիցյանն, այլ պաշտոնյաները, գրողներ ու մտավորականներ։ Մինչ միջոցառման սկսելը ներկաները ծաղիկներ խոնարհեցին մեծ բանաստեղծի հուշարձանին, հետո նաև մատուցվեց սուրբ պատարագ։ Միջոցառմանը ներկա էր նաև ամենայն հայոց բանաստեղծը Թումանյանական մաղթանքով ներկաներին ողջունեց մեծ ընլորեցուն գերպահանավորող դերասան Մայիս Սարգսյանը։ Սեպու Սրբազանի մաղթանքն էլ այն էր, որ կյանքում առաջնորդվել է պետք Թումանյանական իմաստությամբ ու պատգամներով, լինել միասնական ու հանդուրժող միմյանց նկատմամբ։ Որքան թանկ է մեզ համար Հովհաննես Թումանյանը, այ նրա թանկությունը նրանք կհասկանան, ովքեր կարդացել են, նրա մեծությունը նրանք կհասկանան, ովքեր ուսուցանել են, նրա հրճագը նրանք կգնահատեն, ովքեր մշտապես նրա գծած ուղով քայլում են։ Հուշեր մեծ ընլորեցուց ու նրա գործիարժեքների մասին իրենց մտքերով կիսվեցին մտավորականները, համագյուղացիները, մարդիկ, ովքեր Թումանյան ասեր են։ Ինձ համար հրաշքը Թումանյանը։ Մեծ պատիվ է, որ մենք ապրում ենք Հովհաննես Թումանյանի գյուղում։ Շատ ուրախ եմ, որ նման առիթներով շատ հանճարներ գալիս են, մեզ էլ են ուրախացնում, իրանք էլ են ուրախանում։ Հովհաննես Թումանյանի թոռնուհի Իրմա Սավրազբեկյանն իր երախտագիտությունը հայտնեց միջոցառման կազմակերպիչներին, հետո նաև բանաստեղծի անձնական իրերից Մոսկվայում բնակվող Ծորան Հովհաննես Հովհաննեսյանի կողմից նվիրեց տուն-թանգարանին։ Դրանք ևս այսուհետ իրենց տեղը կունենան թանգարանի ցուցանմուշների շարքում։ Պոլսումնը եղել կամ իրեն նվիրել են, կամ ինքն է գնել, ես չգիտեմ։ Համենայն դեպս մենք սիրով դա պահպանել ենք, դա ցուցադրվի այստեղ։ Մեկանը պահպանել է և գրիչ։ Այդ գրիչը Թումանյանը նվիրել է երեխաների մեկին, մենք չգիտենք ումն է դա, համենայն դեպս մեր տանն է Սեդայի, քանի որ ես Սեդայի աղջիկն եմ, եղել է Սեդայի արխիվում, ես սիրով դա, չնայած նրա աղջիկն եմ, բայց ես սիրով նվիրում եմ։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանն էլ իր խոսքում կարևորեց թումանյանական հանդիսությունը, նշելով, որ այն պետք է ավելի զանգվածային դարձնել։ Ամենը 3 տարի հետո մենք պետք է տոնենք մեծ բանաստեղծի 150-ամյակը։ Իսկ նշանակում է, որ մեր իրականության մեջ պետք է վերհառնեն թումանյանական երևակայական հերոսները։ Այն հերոսները, որոնք կարող են մեր կյանքը դարձնել ավելի բարի, ավելի մաքուր, ավելի ազնիվ մարդկային հարաբերություններն են ուզել մեր կյանքը։ Ինչու՞ չէ նաև թարգմանաբար օտարության համար հանրահռչակել Թումանյանը,
Թումանյան, որը կարող է փրկել աշխարհը։ Տրված օր հայնակցական եւ Հայաստանի գրողների միությունները սահմանել են նաեւ Թումանյանի անվան մրցանակը, որը պետք է շնորհվի մեծ պոետի ավանդույթները զարգացնող տասնակաշատ գրողներին ու թումանյանագիտության ասպարեզում ծանրակշիռ ավանդ ունեցող գիտնականներին։ Առաջին մրցանակաբաշխությունն էլ տեղի կունենա հենց այս տարի։ Մշակույթի նախարար ճանաչողական այցով եղավ նաեւ Ալավերդիում ու Օձունում, ներկա գտնվեց Թատերական լոռի փառատոնին, ինչպես նաեւ ցուցահանդեսի։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, դսեղ։